Carlos Tassin, Castro João Agustin. Ուրախ եղեք, ամենադեն ուրախ եղեք, բերեմոդ է, բանի մամար հոգմի ենեք, հավա ամեն բանի մեջ, աղոտքով, աղաճանքով, գողոշինով մեկտեղ ձեր խնդրվածքը հայտնի լինի դերոչը։ Նավ, ուրեմն այսօր դարձյալ շարունակում ենք, ինչ-որ նախորդ արետով խոսել էինք, ինչ էինք խոսել, ինչ էինք խոսել, հիշում եք ինչ էինք խոսել, մեզի արսված բաները պիտի հիշենք, չէ, ասել էինք, որ տեսեք, հայրը ինչպիսի սեր շնորեց, որպեսզի մենք Աստծո որդիները լինենք, սիրելներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, Աստծոր համար աշխար մեզ չի ճանաչում, որտև նրան էլ չճանաչեց, բայց մենք հիմա Աստծո որդիներ ենք, դագավին հայտնի չէ, թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք, որ երբ նա հայտնվի, իրեն պես պիտի լինենք, վասնզի զանեկա պիտի տեսնենք, ինչպես որ է, այդպես չի, այդպես է, ուրեմ բավական խոսել էինք արդյալ արետով և ես էինք թողել, ես դարձյալ պիտի շարունակեմ, և տեսնենք դարձյալ ինչ կարող ենք սովորել Աստծո խոսքի մեջ. Սիրելներ, հիմա մենք Աստուծո որդիներ ենք, այդտեղից ենք սկսում. Դրանից առաջ ասել էինք, որ աշխարը մեզ չի ճանաչում, որտեղ մենք Աստծո որդիներ եղանք, աշխարը մեզ չի ճանաչում, Հիսուսին ձեր չճանաչեց. Հիմա սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք. Աստծո որդիներ ենք, մի քիչ խոսենք սրա մասին, չէ, Աստծո որդիներ ենք, մենք վերստին ծնունդով Աստծո որդիներ եղանք, մենք ինչպես եղանք, ասացինք, որ մեկը Աստծո որդի չի կարող լինել, եթե Աստծո ստեղծագործությամբ ինքը գոյության չի եղել, որտեղ բոլոր մարդիկ, մարդկությունը բոլորը աթամի որդիներ են, Աստծո որդիներ չեն, աթամից են ծնվել, բայց հոգեղեն էակները բոլորն էլ Աստծո որդիներն են, հրեշտակները, հերովպեներ և այլն, և աթամբեր, քանի որ Աստված իր պատկերով ստեղծեց, Աստծո որդի է, մնացածը չէ, բայց մնացածը, եթե Հիսուսը ընդունեն, անոնք, որ զանիգը ընդունեցին, անոնք իշխանություն տվավ Աստծո որդիներ գոչվելու, մենք հավատացինք և Աստծո որդիներ լինելու այդ իրավունքը ունեցանք, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված մն է, հիները անցան, ամեն բան նոր եղավ, ուրեմն շնորհակալություն Աստծո, որ մեզի վերստին ծնունդի այդ շնորհքին արժանացրեց, Աստծո որդիներ գոչվելու այդ կոչումին մենք կանչվեցինք, արժանացանք, սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, մի քիչ մանրամասնելու բաներ ունենք այստեղ, Աստծո որդի, Աստծո որդի եղանք, հիմա մենք Աստծո որդիներ ենք, դեսեք հայրը ինչպիսի սեր շնորհեց, որ մենք Աստծո որդիներ կոչվենք, լինենք, և մենք եղանք, սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, Սուրբ Գրքի մեջ որդիները երեք տարբեր նշանակությամբ են հիշված, առաջինը ըստ բնագրի հունարեն նեպիոս, տեկնոն, թելոս,
Հոյոս, այս բոլորը, որ հիշեցինք, բնագրի մեջ ունարեն, որդիներ են սրանք։ Բայց ինչ տարբերությամբ, նեպիոս երեխա, գատնգեր երեխա, բեյբի, երեխան, որ դեռ չի կարող խոսել։ Երկրորդը տեկնոն, անչապահաս բադանի ասենք, անչապահաս է, դղա է, կամ պեդի, պեդի, պեդյա, պեդյա դղաները նշանակում, պեդի դղա, դղա է, անչապահաս, Հիմա երբ սրանք, որ ասում ենք այս համեմատությունը, մենք ինչպես ենք հասկանում, որ մեկը կարող է վերստին ծնունդ ունենա, մի ավադացյալ, որ ասենք մեծ տարիքի մեջ, բայց ինքը հոգևորավես երեխա է ինքը, չէ, ինքը երեխա է, բեյբի է ինքը, ինքը գատնգեր է, ինքը խոսել չգիտի, դղա է, դղա է կամ բաներ է անում, տեկնոն է ինքը, պեդի է, Հայարակելական եկեղեցիի մեջ պատարագի ընթացքում մի սովորություն կար, որոշ փոխվեց։ Հաղորդությունը նախքանը սկսելը, այդտեղ սարգավակները բան ասում են մի ոք երեխայից, թերահավատից և անաբաշխարից, և այդ բաներն են հիշում, չմերձենա, այսինքն չմոդենա Սուրբ խորհրդին, որոնք պատրաստ չեն։ Հոգևորապես բեյբի են, երեխա են, չեն հասկանում և այլն, խորապես դրա նշանակությունը չեն հասկանում իրենք։ Եվ ինչ էին ասում, երկում էին արթրունս ելեք և ահոտեցեք։ Եթե լավ չլսենք, թվում է թե արթուն եղեք, բայց արթուն չի ասում, արթրունս ելեք, այսինքն դուրը ելեք, եկեղեցին նախագավիթը գա, չէ՞։ Այդ ժամանակ, որ հաղորդություն միդիարնեին, նրանք դուրս էին գալիս, թրունը գավիթն էին դուրս գալիս, այդտեղ էին ահոտում և պատրաստվում էին, ասենք, որևէ ժամանակ կամ հաջորդ անգամ հաղորդության մասնակցելու։ Եվ քանի որ յուրաքանչյուր փոքր գյուղեր և այլն իրենց եկեղեցին ունեին սրանք, ժամգոցները բոլորին ճանաչում էին, թե ով ինչ խարակտերի հավատացյալ է, մարդ է, ոմանք էտ է անարժան են բան, ասում էին դուրս հարի։ Հետո դեսան, որ դա արվում էր, միշնադարում արվում էր, հետո դեսան, որ մարդիկ դուրս են գալիս և գնում են էչ են գալիս, այդ սովորությունը վերացրին, հիմա ներգայիս ասենք անցյալին էլ եկեղեցին ընդհանրական խոստովանություն է անում, բոլորը, կահանան ասում է և խոստովանում է, ինչպես մենք ենք անում մի խոսքով, հիմա այդ սիստիմով են գնում։ Ուրեմ եկեղեցի մեջ ամեն դեսակ կան, երեխաներ կան, դղաներ կան, չապահասներ կան, որդիներ կան, ամենը որդիներ են, բայց տարբեր կատեգորիի սրանք, այսպես։ Մի քանի համարներ գարտանք, հոգևորապես դղա եղողների համար, դեսնենք ասող խոսքը ինչ է ասում, առաջին գորընթացից երրորդ գլուխ առաջին համարը, դեսնենք այնտեղ ինչ է գրված։ Առաջին գորընթացից երրորդ գլուխը։ Եվ ես եղբայրներ, չգրծա խոսիլ ձեզի որպես թե հոգևորներու, հաբա որպես թե մարմնավորներու, որպես թե Քրիստոսով դղայոց ձեզ գատ կերծուցի և ոչ թե գերագուր, վասնզի դեր գարող չեիք ու հիմայալ դագավին գարող չեք, վասնզի դեր մարմնավոր եք, որովհետև դագավին ձեր մեջ նախանց, հագարագություն կա և բաժանում ներգան, չէ որ մարմնավոր եք ու մարդկորեն կքալեք։
Ուրեմն այս հավատացյալները, Գորինդոսի հավատացյալները, իրենք բեյբի էին, գատնգեր էին, և Բողոս Սարակյալը սրանց գատ տվավ, և ոչ թե աստատուն գերագույր, որտև չէին կարող, բայց սրանք փրկված հավատացյալներ էին, որտև գրված է, որ մեզ թե Քրիստոսով դղայոց ձեզի գատ կերծուցի. Ուրեմն գատնգեր քրիստոնյաներ էին սրանք, որտեղ դեր մարդկային բաներ ունեին, գրիգներ, բաժանումներ, իրար չահավաններ և այլն, ու այդպես էլ գնաց երկար ժամանակ, և հիմա էլ այդ Պենտեկոստեի դեսագի եկեղեցիներ գան, էլի գան, էլի գան, որ մեկը մյուսին հակառակ են դեր, դրա համար էլ ասում էին, ես Բողոսյան եմ, մյուսը Աբողոսյան եմ, ես Կեփասյան եմ, Եվ այսպես բաժանումներ կար, և դղայ էին իրենք, սրանք մետք է որ գրթվեին։ Դարձյալ մի ուրիշ համար գարտանք, գաղադացից չորրորդ գլուխն է, և առաջին համարը։ Գաղադացից չորսի մեկը։ Բայց զայս կզրուցեմ, որչապ ժամանակ, որ ժարանգը դղա է, այստեղ դղա գրվածը, տեկնոն է, տեկնոն, դղա, անչապ աս դղա, որկան ժամանակ, որ ժարանգը դղա է, ձարայ է դարբերություն չունի, թե եվ ամենուն դերն է, Հապա խնամակալներու, հոգաբարձումներու դագ է, մինչև հորը որոշած ժամանակը։ Ուրեմն հավատացյալը աստուծո որդի է, Քրիստոսի ժառանգակից է և այլն, բայց խնամակալների դագ է, պետք է գրթվի ինքը, ինքը պետք է հասկանա իր հայրը ինչ ժառանգություն ունի, ինքը ինչ բարդակվողություններ ունի, պետք է որ սովորի այդ բոլորը։ Հիմա եթե Եթե դուք կնակ ասենք Royal Family-ն այսենեք, ասենք Անգլիա են գամ ուրիշ երկրների, բոլոր այդ ընտանիքների մեջ ծնված երեխաները հատուկ կրթություն ունեն նրանք։ Նույնիսկ իրանց հորը, որ թագավորն է, չեն կարող այդպես սովորական բաբայպես նրա հետ այդպես վարվել։ Հատուկ վարվելաձև կա, նրանք կրթվում և սովորում են այդ բոլորը։ Ուրեմն հավատացյալը, թեև Աստծո որդի է, ժառանգ է ինքը, պետք է գրթվի ինքը, պետք է գրթվի, և մեծանա, այդ կրթությամբ մեծանա և ճանաչի իր հայրը, իր հոր ծրագիրը ինչ է, պետք է որ իմանա այդ բոլորը։ Դարձյալ գարտում ենք Եփեսացի թղթից, Եփեսացի չորրորդ գլուխը, դասչորս համարը, որպեսի ալ ասկե եդև դղակ տեկնոն, չլանք երերած աստին անտին դարուբերված մարդոց խապեյությունովը, որոնք խորամանգությամբ կխապեմ մոլորեցնելու և այլն։ Ուրեմն, եթե դղա է հոգևորապես, վարդապետության հովերից կարող է դարու բերվել, հաստատ չի մանա վարդապետական բաների մեջ, մարդ հավատքով գարտարանա, թե գործերով էլ գարտարանա, գամ վերստին ձնուն թե ինչ է, մի խոսքով հոգևոր գիտելիքների բագասություն ունի, պետք է որ զարկանա ինքը, նույն վիճակի մեջ չի կարող մնալ, եթե երեխան բեյբի է, լավ է, սիրում ենք, բայց տարիների անցնում չի մեծանում, մենք սկսում ենք անանգստանալ, չէ այդ ժամանակ, այս երեխան ինչի՞ն չի մեծանում, այ մարդ, ամեն հոգադարությունը գա, ամեն բանը գա, ուտելիքը և այլն, բեյբի է մնում ինքը։ Ուրեմն հոգևոր գրթություն պետք է որ լինի անպայման, և դրա համար Աստված ինչ է անում, և ինքը մեկ քանին
Եկեղեցիի մեջը դվավ առաքյալներ լալու, մեկ քանի մարգարեներ, ավետարանիշներ, հովիվներ, վարդապետներ, այս բոլորը դվավ սուրբերի գդարելության համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմինի շինության համար, մինչև ամենս ալ հասնինք հավատքի ու Աստծո որդին ճանաչելու մեկությանը, գդարյալ մարդ լալու, այսինքն թելոս, Քրիստոսի նման հասակին չափը ունենալու, որպեսզի ասկե հետև դղակ չլանք։ Եվ գան մարդիկ տարիներով եկեղեցի են գալիս, 20-30 տարի դեռ բեյբի են, բայց կան, որ մեկ տարվա հավատացյալ են, շատ նախանձավոր են Աստծո խոսքին և առաջ դիմում են և հավատքի կյանքն էլ ապրում են։ Մենք առաջ դիմության պետք է ձգտենք եղբայրներ քույրեր։ Մենք Սուրբ Գիրքը պիտի գարտանք, մեզի խոսված քարոզները ուշադիր պիտի լինենք, որպեսզի մի բան չփախցնենք մենք։ Եվ Աստված կանգատվեց իմ ժողովուրդս գիտություն չունենալու պատճառով կգործվի։ Եվ Իսուս ասեց, կրքերը քննեք։ Այդ բոլորը պետք են, կարևոր են։ Ուրիշ մի համար էլ գրտամ Եփրայեցիս թղթից, Եփրայեցիս 5-րդ գլուխ, տասներկու համարից գրտամ, թե պետք էր ձեզի ժամանակին նայելով սովորեցնող լայիք, բայց նորեն պետք է ձեզի սովորել, թե ինչ են Աստծո պատկանների առաջին սկզբունքները, և դուք կատիգարոտ եղաք և ոչ թե հաստատուն գերագուրի։ Քանզի այն ամենը, որ գաթնգեր է, արդարության խոսքին անհմուտ է, որտև դղա է, պեդի է, թեկնոն։ Մեզի ժամանակին նայելով պետք է մենք սովորեցնող լինեինք։ Ամեն մեկս մտածեք, քանի տարի է մենք գալիս ենք, քարոզները լսում ենք, սովորում ենք, կարդում ենք եւ այլն, քանի ամեն մեկս քանի տարի, 10 տարի, 20 տարի, չէ՞, ամենակիչը գոնե այդքան։ Մենք սովորեցնող ենք, մենք սովորեցնում են ուրիշներին, մի բան անում ենք, ավետարանը քարոզում ենք եւ այլն։ Բիդի անենք այդ բոլորը, չէ՞։ Ժամանակին նայելով մենք սովորեցնող պետք է լինեինք, բայց առաքյալ ասում է, եթե չէ, ասում է, պետք է, որ ձեզի նորից պետք է սովորել Աստծո խոսքի սկզբունքները, առաջին սկզբունքները, և դուք կատիգարոտ եղաք, որտև այն, որ Աստծո խոսքին անհմուտ է, դղա է, ասում է, դղա է։ Եվ ես եղբայրներ չգրծա ձեզի խոսել, որպես թե հոգևոր ներուսավ, այդպես կարտացին, չէ։ Եվ Պողոս առաքյալը բարձր բաներ չէր կարող խոսել, չէին կարող հասկանալ, բեյբիի առջևը խորոված իր գատնգեր երեխան չի կարող ուտել։ Եվ Պողոս առաքյալը բարձր բաներ կխոսեր իրենց, բայց չէին կարող խոսել, իրենք էլ ասեցին, որ Պողոսը Պողոսից ավելի լավ գիտի, ավելի շատ գիտի, շատ ինքը հմայիչ է խոսում, հունական լեզուն էլ այն ժամանակ մանավանդ հիմա էլ թեկուզ այնպես գեղեցիկ լեզու է, և Պողոս առաքյալը ինքը հույչ էր, ինքը հրյա էր, բայց հունարեն գիտեր, խոսում էր մարդը, բայց Պողոսի նման չէր, Պողոսը հույն էր ինքը, և կլասիկ ձևով խոսում էր, և նրանք հիացան դրանով, բայց թե ինչ էր ասում Պողոսը,
Հովանես Մկրտիչին մկրտությունից ուրիշ բան չգիտեր այդ մարդը, բայց Բողոսի իմաստությունը։ Եվ ասում է Բողոսը, ես ասում եմ չկարողացա դեզի այդպիսի բաներ խոսել, որովհետև չէի կարող հասկանալ։ Եվ դու կատի գարոտ եղակ։ Հիմա ես ուզում եմ մի քիչ ձեզ հետ միասին մի քիչ անալիզ անենք Քրիստոսի աշակերտների վրայով։ Քրիստոսի աշակերտները ինչպիսին էին, մինչև նրանց վերևից Սուրբ Հոգին գալը և վերստին ծնունդ ունենալը, հոգիով լցվելը։ Գարտամ ձեզի հիմա մի համար Ղուկաս Ավետարանի 22 գլխից, Ղուկաս Ավետարանի 22 գլուխը, տեսնենք թե այնտեղ ինչ է գրված։ Ուրեմն 22 գլխի մեջ գրված է «Բաղարջագերած տոնը մոտ էր»։ Այսինքն զադիկը պիտի դոնեին և ընթրիքը պիտի անեին։ Եվ Հիսուսը փափաքելով փափաքեցա, որ այս զադիկը ձեզ հետ ուդեմ։ Եվ պատրաստեցին։ Զադիկը պատրաստեցին։ Եվ իհարկե մինչ այդ Հիսուս ասեց, որ ձեզանից մեկը ինձ պիտի մատնի և այլն բան, և իրանց մեջ սկսան մտածել, թե ով էր, ով չէր, այդ ժամանակ արդեն հուտան դուրս եկավ։ Մի խոսքով այդ ընթրիքին չմասնակցեց հուտան, դուրս եկավ ինքը։ Հետո Հիսուս ասեց, որ գրված է, որ հովիվը զարկ և ոչխարները պիտի ծրվեն, դուք իմ վրայովս պիտի ծրվեք այսօր և այլն, այսպիսի բաներ ասեց։ Հետո 24 համարի մեջ կարդում ենք, վեճ մնալ եղավ անոնց մեջ, աշակերտների մեջ, թե իրենց մեջ ով մեծ պիտի սեփվի։ Ես ձեզի ուրիշ առիթով անցյալ անգամ էլ գարձեմ խոսեցի աշակերտների բոլոր ակնկալությունը, որ երեք տարի Քրիստոսի ետևից գնում էին, ինչ էր նրանց ակնկալությունը ամբողջ, մարմնավոր բաներ, մարմնավոր բաներ։ Ահա մենք ամեն բան թողեցինք ու ետևից եկանք, մեզի ինչ ես տալու։ Այդպիսի բաներ էին փնտրում։ Եվ Հիսուս իրանց վեճը տեսավ իհարկե և ասավ անոնց, ազգերի թագավորները անոնց կդիրեն և անոնք, որ գիշեր անոնց բարերար կգոչվին, բայց դուք այնպես պիտի չլլակ, հապա այն, որ ձեր մեջ մեծ է, բզդիկի պես թողլլա։ Եվ առաջնորդը սպասավորի պես, քանզի ով է մեծը, սեղան նստողը, թե սպասավորը, չէ որ սեղան նստողը, սակայն ես ձեր մեջ սպասավորի մեծ եմ, և դուք անոնք եք, որ միշտ ինձի հետ գենայիք իմ փորձություններուս մեջ։ Ես ալ ձեզի թագավորությունը ուխտ կնեմ, ինչպես իմ հայրս ինձի թագավորությունը ուխտ տրավ, որպեսի դուք իմ սեղանես ու դեեք ու խմեք իմ թագավորությանս մեջ, և աթոռներու վրա նստիք Իսրայելի 12 ցեղերը դադելու։ Այս խոսքի վրա ավելի ոգևորվեցին իրենք, ուրեմն այսպիսի խոստումներ կան, որ Հիսուսի կողմից եղավ, իմ սեղանից պիտի ուտեք իմ թագավորությանս մեջ, և 12 աթոռների վրա նստած Իսրայելը պիտի դադեք և այլն։ Եվ դերը ասավ, Սիմոն, Սիմոն, ահա Սատանան ձեզ փնտրեց, որ ցորենի մեզ խարմալ է։ Հատուկ մաղեր գային, այսպես ցորենը խարմալում էին, մաղ մի խոսքով։ Սատանան փնտրեց, որ իր մաղի մեջը դնի ձեզի, այսպես ձեզի մաղի, ով մնաց վրա, մնաց, ով դա կգնաց, գնաց։ Բայց ես քեզի համար աղոտ կրի, ասեց Հիսուս Սիմոնին, որպեսզի քու հավատքը չբացի։ Եվ դու երբ դարձի գաս,
Ուրեմն դարձի չերեգը։ Դարձի գալ ինչ է նշանակում։ Վերստին ծնունդ ունենալ, ուրիշ բան չէ։ Եվ դու երբ դարձի գաս, քու եղբայրները դալ հաստատե, ուրեմն եղբայրներն էլ հաստատված չէին, ինքն էլ հաստատված չէր, երկրավոր բաներ էին մտածում, մի խոսքով դղա էին իրենք։ Որովհետև դեր Հիսուսի հարության վերաբերյալ իրենք գաղափար չունեին։ Ես ձեզի անցյալ անգամ էլ դրանից առաջ էլ ասեցի, որ մերելների հարությունը ինչ է, չէին կարում հասկանալ։ Մարգոսի ներոտ գլուխ ին համարը։ Մերելների հարությունը ինչ է, չգիտեին իրենք։ Հիմա մի ուրիշ տեղից կարդամ. Շարունակություն էլ կարդամ. Հաստատեք ու եղբայրներդ, եւ ինքը ասավ Սիմոնը, դեր ես պատրաստ եմ քեզի հետ բանտ երթալուալ, մերնելուալ, եւ անիկա ասավ, Պետրոս, քեզի գսեմ, որ այսօր հավը պիտի չխոսի մինչև դու երեք անգամ ուրանաս ծիս, թեզի չես ճանչնար։ Հովանու Ավետարանից կարդամ 21-րդ գլուխը, Հովանու 21-ը, Հովանու 21 գլուխ, ուրեմն այստեղ ինչ եղավ, որոշ բաներ կան, որպեսզի ավելի լավ կարողանանք հասկանալ Քրիստոսի մերելներից հարություն առնելու վերաբերյալ։ Քրիստոս մեկ շաբթի օրը հարություն առավ եւ առաջ կանանց երևաց, Մագդաղենացին երևաց եւ այլն, եւ լուրը ասավ Պետրոսին, Պետրոս Հովանես, վազեցին գերեզման եւ եկան գերեզման, տեսան, որ կդավները դրված, մարշամագը, երեսի տաշկինակը, ծալված խնամքով մեկով դրված, եւ ինքը չգար։ Եվ Պետրոսն էլ գլուխը շարգելու զարմացած, ելան եւ գնացին։ Մենք հաջորդաբար տեսանք, թե ինչպես նրանք Էմաոսի ճամփորդներին երևացին, հուսախապեղած, իսկ մենք կհուսայինք, թե աներ, որ Իսրայելը պիտի փրկեր, ուրեմն խաբված են եղել։ Ինքը Մեսիան չի, ինքը մարգարեների պես մեկն է, այդպես է մեկնաբանվում իրենց խոսքերը։ Եվ դարձյալ տեսանք Մարիամի երևաց եւ արծունկոտ աչքերով չգրծավ ճանաչել։ Վասնզի դեր գրվածը չէին գիտեր, թե պետք է որ անիկա մերելներեն հարություն առնե։ Այդքան ասել էր Հիսուս, բայց իրենք չգիտեին։ Գրվածը չգիտեին, թե պետք է որ անիկա մերելներեն հարություն առնե։ Ու երբ որ դանը մեջ հավաքված էին, եւ զայս ասելով իր ձերքերը ու գողը ցուցուց անոնց, եկավ սենյակի մեջ հայտնվեց։ Զայս ասելով իր ձերքերը եւ գողը ցուցուց անոնց, աշակերտներն ալ ուրախացան եւ դերը տեսան, եւ Հիսուս նորեն ասավ անոնց, խաղաղություն ձեզի, ինչպես հայրը ձեզ ղրգեց, ես ալ ձեզ կղրգեմ, եւ զայս ասելով անոնց վրա փչեց եւ ասավ արեք հոգին Սուրբ։ Հիսուսի փչելը, արեք հոգին Սուրբ, սա ժամանակավոր բան էր նրանց հաստատ պահելու համար, այդ քանի օրերը, մինչեւ որ վերևից հորը խոստումը պիտի գար, Սուրբ Հոգիով պիտի լեցվեին։ Բայց այս հայտնվելու ժամանակ Թովմաս չգար, եւ Հիսուս նորից 8 օր հետո հայտնվեց։
հայտնվեց եւ ասավ. Արի այստեղ ասի Թոմաս, մադդ պեր եւ գողս կողը եւ բևերների մեջ մադդ պիր եւ միլլար անավատ համահավատացյալ. Այս բոլոր բաները եղան եւ հետո աշակերտները գարդեցին որ ոքի են տեսնում իրանք. Ասես տեսեք, շոշափեցեք ես ոքին ոսկոր մարմին ճուրի ինչպես տեսնում եք ես ունեմ. Եվ որպեսի փաստի որ ինքը մերելների ցարություն է արել ու դելիք են ուզեց. Բեղրախորից մերին ձուկ բերին գերավ ասեց այս էր որ ասում էի չէիք հասկանում. Այս բոլոր բաները անելուց հետո էլի հասկանում էին իրենք. Պատկերացնում եք էլի հասկանում էին. Թովմասը Երևանից հետո 8 օր հետո նորից 10 օր անցավ, մեկ շաբաթ 8 օր անցավ այդպես, Հիսուս չկա մեջները։ Կասկածել էին գա մեջները, որովհետև մերելների հարության գաղափարը չունեն, իրանք չեն հասկանում, ոնց կարող է բադայի, որ մարմինը գերեզմանից դուրս գա, այն էլ ծեծված, խոշտանգված մարմինը բոլորովին առողջ ելնի, չէ, աչքի երևույթ է, ոգի է, այդպես էին ավադում։ Եվ նույնիսկ կարող է մտածում էին իրենք, որ այդ գերեզմանի մեջ դրվածը Հիսուսն էր, բայց այս երևացողը Քրիստոսի հոգին է, որտեղ Քրիստոսը հոգի է ինքը, այդպես էին կարծում իրենք, եւ այդպես հետագային էլ ընդունողները եղան եւ Հիսուսը Քրիստոսից անջատեցին, ասեցին Աստված չի մեռնի, մեռնողը Հիսուսն էր եւ ոչ թե Քրիստոսը։ Բայց մենք գիտենք, որ Հիսուս Քրիստոսն էր մեռավ եւ գերեզմաններից էլ Հիսուս Քրիստոսի հարություն առավ։ Բայց նրանք չէին հասկանում այդ բոլորը, որտեղ երբ որ մենք անալիզ ենք անում, այդ ենք տեսնում։ Եվ անցավ ահագին ժամանակ, մի քանի օրեր անցավ, եւ աշակերտները հերան գնացին, Գալիլեա գնացին, Գալիլեան էլ Երուսաղեմից մոտարապես 100 կիլոմետր հեռավորություն է, այնպես որ մի օրում հասնելիք բան չէ, մի քանի օր պիտի քայլես, կամ գրաստով պիտի գնաս, որպեսզի դեղ հասնես։ Եվ ինչպես որ Էմավոսի ճամփորդները Երուսաղեմը թողած գնում էին Էմավոսը ընկնում, ուր եք գնում Էմավոս, չէ որ դեզի ասեց, որ Երուսաղեմ քաղաքից մի բաժանվեք, մինչև վերևից զորություն առնեք։ Եվ որովհետև անաստատ վիճակներ ունեին իրենք, դղա էին իրենք հավատքի մեջ, դրա համար Պետրոսը բանդում էր, որ ես քաջ տղա եմ, ես կդիմանամ, ես արժանի հետնորդներից եմ ես քու, եթե թակավորությունը դկա, ես կարող եմ վայս պրեզիդենտը լեմ քու մոտդ։ Այդպես էին կարծում իրենք։ Չեք կարծում, այս կարդամ եմ ձեզի, Մատթեոս 26-րդ գլուխը կարդամ, Մատթեոս 26-րդ գլուխը 33 համար։ Եվ Հիսուսը ասավ, դուք ամենդ այս գիշեր իմ վրայովս պիտի գայթակղիք, վարսնզի գրված է թե հովիվը պիտի զառնեմ ու հոդին ոչխարները պիտի ցրվին, բայց հարություն առնելես եդև, ձեզ մի առաջ Գալիլեա պիտի երթամ, պատասխան տվավ Պետրոսը ու ասավ անոր, թեպետև ամենալ քու վրայովդ գայթակղին, բայց ես մնավ պիտի չգայթակղիմ։ Ինչ համարում ունի ինքը իր վրա, չէ՞։ Ասավ անոր Հիսուս, ճշմարիտ կսեմ քեզի, այս գիշեր դեր հավը չխոսած 3 անգամ զիս պիտի ուրանաս։ Դարձյալ Պետրոս ասավ անոր, թեև քեզի հետ մեռնելու ալ լամ, բնավ քեզ պիտի չուրանամ։
Այս մեզ կսեին մյուսներնալ։ Բայց Պետրոս ասում էր, թե ամեննալ կուղրայովըտ գայտագղին, բայց ոչ ես, ինքը իպրտե ավելի զորավոր է ինքը, ինքը գարող է հավադարին մնալ, այդպես էր ասում։ Բայց ինչ եղավ, մենք գիտենք, որ երեք անգամ ուրացավ, Պետրոսը երեք անգամ ուրացավ, և երևաց, որ ինքը այն մարդը չէր, ինչ որ ինքը բնդում էր լինել։ Դեր այդքանը հերիք չի, այստեղ մենք Հովաննու Ավետարանի 21-րդ գլխի մեջ կարդում ենք, ասկեն եթե Հիսուս նորեն ինքս ինքը իր աշակերտներուն հայտնեց Տիբերիայի ձովուն եզերքը և այսպես հայտնեց. Մեկտեղ էին Սիմոն Պետրոսը ու Թովմաս Եկվորյակը, Նաթանայելը, որ Գալիլեայի գանա քաղաքեն էր, Զեբեդեոսի որդիները Հովհաննես Ակոբոսը և ուրիշ երկու հոգի աշակերտներն էլ, այս բոլորը դա այնտեղ էին, Սիմոն Պետրոսը ասավ անոնց. Ինչ ասեց? Ես ձուկ որսալու եմ գնում. Եղբայրներ, ես ձուկ որսալու եմ գնում, ով ա գալիս ինձ հետ? Միշտ էր Հիսուս իրեն ասել էր, որ Պետրոս, ես քեզի մարդոց որսորդ պիտի անեմ. Եվ ուրգանը, նավը ամեն ինչ թողեցին, Հիսուսի ետևից գնացին. Եվ հիմա Հիսուս այլևս հույս չունեն իրենք. Այդքան դեսնելուց, շոշափելուց, ուտելուց, անելուց հետո դարձյալ ես կնում եմ ձուկ բռնելու, այսինքն առաջվա բանին է դառնում. Նավը այնտեղ է, ուրգանները այնտեղ են, առաջվա գործին. Եվ մյուս մարդիկ էլ արդեն էին գնում իրենց առաջվա գործին, և հույս ունեինք, որ ինքներ, բայց մտերին այնտեղ։ Տեսնում եք, հոգևոր կյանքի մեջ տղա լինելը, այդպես մեզ կարող է սատանան խարբալել, լավ չի տեղամնալ։ Մեր հավատքը գայում պետք է լինի Աստծո խոսքի վրա։ Բայց չէ, որ Հիսուս ասեց, Պետրոս, Սիմոն, Սիմոն, երբ դարձի գաս, քու եղբայրները դել հաստատե։ Ասեց, չէ, քու եղբայրները դել հաստատե։ Եվ հիմա ասում է, գալիս եք ինձ հետ, ես ձուկ բռնելու եմ գնում։ Եվ նրանք էլ մեծ եղբայր էինք, դարիքով մեծ էր, մենք էլ ենք գալիս, ասեցին, ենք նրա ջրերը ու գնում են, ուր են գնում, ձուկ որսալու։ Բայց դուք ձուկ որսալու համար չէիք կանչված, դուք կանչվել էիք այդտեղ մարդոց որսորդ լինելու համար, չէ, կարելի է, բա այդպես։ Եղեսին անոր, մենք ալ գուկանք քեզի հետ, ելան և շուտ մը նավը նմտան, ու այն գիշերը բամբը չբռնեցին, ամբողջ գիշեր մի բան չբռնեցին։ Ու երբ ալ արդու եղավ, Հիսուս ծովուն եզերքը գայներ էր։ Երևի Հիսուս ծուգերին ասեց, որ դրանց ուրգանի մեջ չմտնեք, բան չբռնեցին։ Բայց աշակերտները չջանցան, թե Հիսուսը որտեղից կջանչնան։ Գնացել են ձուկ բռնելու թերահավատությամբ, աչքերնին բռնված էր, ինչպես Էմմաուսի ճամփորդները, ինչպես Մարիամի աչքերը, իրենց աչքերը բռնված էր, Հիսուսին չճանաչեցին։ Հիսուսը չճանաչվելիք մեկը չէր, որ չճանաչեն։ Բայց աշակերտները չջանցան, թե Հիսուսն է։ Իսկ Հիսուս ասավ անոնց, դղակ, ուտելու բամը ունիք, դղակ, բնագրի մեջ գրված է թեկնոն, պեդիա, երեխեք, այդ է նշանակում։
Երեխեք մի բան ունեք ուտելու, մի բան բռնել եք։ Այդե, միշտ Պետրոսը դարիքով Իրանից Հիսուսից մեծ էր։ Որտև դղա էին իրենք։ Պեդյա, դղակ ուտելու բան ունիք, բադասխան դվին իրեն ոչ։ Եվ սա վանոնց, ուրգանը նավի աչքողմը ծկեք, ու բիդի գտնեք, զարմանալի բան։ Ուրգանը նավի աչքողմը կծեք, նավագը կրուս չի էդի այդ մեծ նավագը, իրենց փոքր նավակ մնե, մի քանի հոգով մեջը մտել են, ձուկ պիլի բրնեն, ասենք թե սրա չափ պամը, կամ սրա երկու չափը թող լինի, այստեղ կծել են, այստեղ կծել են, չի եղել այստեղ, հիմա միս կողմը կծել են, ջրի դագը ինչ տարբերություն այստեղ, այստեղ, կծեցին և ուրգանը բադրվելու աստիճան ձուգով լեցվեց։ Դա դեսնում եք, որ Սուրբ Հոգին ձովի դագը իր ամբողջ իշխանությունը գործածում է։ Ձուգերի շատությունից այնքան շատ էր, որ մի բան էլ մի բադրվեր, չբադրվեց։ Այն ադեն այն աշակերտը, որ Հիսուսը կսիրեր, ըստ Պետրոսի, անիկա դերն է։ Անիկա դերն է ըստ, և Պետրոսը մերկ էր, վերարկուն արավ, ջուրը կծվում։ Լոգիկ բան է էդի, եթե վերարկուն արել ես, ծածկվել ես, էլ ջուրը ինչ ես նետվում, շպոտեց, չիմացավ ինչ է անում մարդը։ Եվ եկան նավակը ծամակը արեցին, և 130-ը քանի ձուգեր բռնեցին, և Հիսուսը սավանոնց, բերեք այդ ձուգերեն, զորոնք դուք հիմա բռնեցիք, Սիմոն Պետրոս նավը մտավ, ուրգանը ծամակը կաշեց, 153 ձուգեր լեցուն, և Հիսուսը սավանոնց, եկեք ճաշերեք, որտև այնտեղ գրակ կար, և ձուկ կար, հաց կար, աշակերտները մեկն այն չէր համարձակեր հարցնել, թե դու ով ես, որտև ամեն էլ գիտեին, որ դերն են հա։ Այնադեն Հիսուս եկավ ու արավ հացը, անոնց տվավ, նույնպես այդ ձուկը և գերան իրենք։ Այս երրորդ անգամ էր, որ Հիսուս աշակերտներուն երևացավ, մերելներեն հարություն առնել են ետև։ Հիմա մենք հասկանում ենք, թե ինչու համար Հիսուս մերելներից հարություն առնելուց 40 հետո 40 օր երգերի վրա մնաց։ Ճիշտ հենց դրա համար, որպեսի նրանց հաստատի, որտև չէին հաստատված, դաղաներ էին դեր, անփորձ էին, Սուրբ Գիրքը չգիտեին, Հիսուսի ասածները դեր չէին հասկանում, ասում էր շատ բաներ ունեմ, բայց հիմա չեք կարող հասկանալ, Սուրբ Հոգին պիտի գա, որ ձեզի բացատրի։ Քրիստոսի Հոգին իրենց մեջ չէր։ Հիմա չէ, որ ինքը իրեն ներգայացրեց Պետրոսը, չէ, որպես ինքը հերոս մեկը, հա, քեզ հետ մերնելու էլ գերտամ, բանդել գերտամ, ես սենց բիլագով դղա եմ։ Ու երբ ճաշերին Հիսուսը ասավ, Սիմոն, հովնանի որդի, չասեց Պետրոս, Պետրոսին ասեց, բայց իրեն չասեց Պետրոս, իրեն ասեց Սիմոն, հովնանի որդի, դա նշանակում է, որ դու ատամի որդի ես ելը, աստծո որդի չես, հովնանի որդին ես դու, զիս ադոնց մի ավելի գսիրես, չէ որ ասեց, թե եվ ամեն էլ ուրանան, բայց ոչ ես, նրանք կարող է ուրանան, այո, բայց ես չէ, դու գիտես, հովնանի որդի, ադոնց մի ավելի գսիրես դու, ճիշտ է իր ասում, որ նրանցից ավելի շատ ես սիրում դու, և ինքը ասավ, այո դեր, դու գիտես, որ քեզ գսիրեմ, ասավ անոր,
Արաձե գառնուկներս ձուկ բռնելու մի դեռ։ Նորեն երկրորդ անգամ սավ Սիմոն Հովնանի որդի զիս կսիրես, Սավանոր, այո դեր տուն գիտես, որ կեզ կսիրեմ։ Սիմոն Հովնանի որդի զիս կսիրես, Պետրոս տրտմեցավ, որ երեք անգամ, չէ որ երեք անգամ ուրացավ, երեք անգամ էլ հարցրեց, թե զիս կսիրես, եւ Սավանոր, դեր դուն ամեն բան գիտես, դուն գիտես, որ կեզ կսիրեմ։ Սավանոր, արաձեին ոչխարներս, արաձեին ոչխարներս, երբ դարձիգաս, դու էլ քու եղբայրներդ հաստատես, չէ՞։ Այսպես մենք տեսանք աշակերտները, իրենք դեռ հոգևոր զարգացում չունեին, թե երեք տարի Հիսուսի հետևից էին գնացել, տարբեր ակնկալություններ ունեին Հիսուսից, և աշխարհիկ բաներ էին մտածում, ուրեմն մենք ինչը պիտի փնտրենք, վերի բաները պիտի փնտրենք մենք, ոչ թե երկրի վրայինները։ Մի օր լավ, մի օր վատ, մեր պիտի անցնենք այս օրերը մենք։ Ես այս կարով երևի պիտի վերջացնեմ, այլևս չգիտեմ, և Աստված ուզի մենք հաջորդ առիթով դարձյալ պիտի բան անենք, շարունակենք, Աստծո որդի ասելը ինչ է նշանակում, անալիզ պիտի անենք, և ինչ որ ամբողջ նյութներ պիտի վերջացնենք։ Այս կանը, մերը օրդնի ձեզի, և մենք աշխատենք, որ Սուրբ Գրքի գիտությունը, իմաստությունը օրը-օր զարգացնենք այդ բաները, որովհետև դրանք շատ կարևոր բաներ են, Փառք Տիրոջը։